19-րդ դարի սկզբում Պարսկաստանի եւ Օսման կայսրության կողքին տարածաշրջանում հայտնում է ռուսական կայսրությունը, որը իր հավակնությունները դրսևորել էր դեռևս 18-րդ դարի սկզբից։ Ռուսական կայսրությունը տարածաշրջան մուտք գործելու առաջին փորձը կատարել է դեռևս 1722 թվականին, երբ Պյոտր Առաջինը կամ Պետրոս Մեծը փորձեց Կասպիական արշավանքով մուտք գործել Պարսկաստանի հյուսիսային նահանգներ, որ սկսվում էր Դերբենտ քաղաքից, որ այն ժամանակ Պարսկաստանի ամենահյուսիսային քաղաքն էր, իսկ հիմա Ռուսաստանի Դաշնության ամենահարավային քաղաքն է, եւ այդտեղից շարժվեր դեպի ավելի հարավ, մուտք գործեր մեր տարածաշրջան։ Սակայն այս արշավանքը սկզբնական սահմանափակ հաջողություններից հետո ավարտվեց ձախողմամբ, եւ դրանից հետո հետաձգվեցին Ռուսաստանի ռազմաքաղաքական հետաքրքրությունները տարածաշրջանում այլ ժամանակներ։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։